Գեղամ մանուկը էլի փայլատակեց, էլի մտքի գոհարները հանեց շաղ տվեց։ Գեղամիկ, էդ ո՞ր օրվանից ա Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայելը որպես պատիժ համարվել, հը՞։ Այ հոգնած։ Բա չհասկացա, էդ գալիս եք ընտրությունների, այսինքն դուք իրավունք եք վերապահում ձեզ, ապրելով այլ երկրներում, արարելով այլ երկրներում, այնտեղ հարկեր տալով, այնտեղ զարգացնելով, հարկ եք համարում ձեր քաղաքական իրավունքը օգտագործել, հա, սահմանադրական իրավունքը օգտագործել և գալ ընտրություն անել, հետո սիքտիր լինել, որ հայ ժողովուրդն էլ ձեր ընտրության պատճառով ընկնի քաքը։ Բայց Հայաստանի Հանրապետության զինված ուժերում ծառայելը, պարտականությունները, Հայաստանի Հանրապետության քաղաքացու պարտականությունները կատարելը դու էդի համարում ես պատիժ կրել։ Գեղամիկ, բա կարող ա գիտես հայրենասիրությունը մենակ դրոշ գզելով ա, հը՞։ Այ հոգնած։ Հələ սրանց նայեք։ Բա եկել ես, քո իրավունքները ուզում ես օգտագործես, դե ուրեմն պարտականությանդ մասին էլ հիշի։ Հասկացա՞ր։ Հոգնած։